Марина Довлатян, Анжела Аветисян, Ев Барцель Цафарек, Махер Петросянин, Нор Дар Хамуйти Рекавари. Ева Спеканкан Цафарум и Кахчик Нерин. Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց ՓԹՏ-ի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել Ketchup հնարավորությունից։